Խնդրեմ, ձեր կարծիքը, դուք պարբերաբար խոսելով այս թեմայի մասին շատ էիք կարևորում, որ լինի, այսպես ասած, ոչ թե ռեսուրսների պայքար, այլ լինի գաղափարախոսությունների կամ կուսակցությունների ծրագրերի պայքար։ Արդյոք այս դիզայնով ընդհանրականորեն զրույցի փոփոխությունը կարող է բերել նման պայքարի։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար եւ նաեւ մյուս բանախոսներին բավական շատ բան ներկայացնելու համար, ինձ բավական քիչ բան թողեցի։ Դա չէ, իրականում ռեֆորմը շատ մեծ է։ Այո, շատ բան է փոխվում, օրենս գրքով իրոք շատ բան է փոխվում եւ բավականին մեծ։ Ես թեև տեխնիկապես ընդրական օրենս գրքի փոփոխությունների լրացումների նախագիծը, այդուհանդերձ ես հակված եմ սա համարել նոր ընդրական օրենս գիրք, որովհետև իր ծավալով եւ իր տրամաբանության փոփոխությամբ շատ մեծ է։ Ընդրական օրենս գիրքը երևի երբեք նախկինում այդքան լուրջ տրամաբանության փոփոխություն չի ունեցել։ Տրամաբանության փոփոխությունը հիմնականում կայանում է նրանում, որ մենք ռեսուրսների մրցավազքը խթանելուց անցում ենք կատարում ավելի շատ դեպի ծրագրերի, գաղափարների, գաղափարախոսությունների, քաղաքական պատասխանատվության, քաղաքական անցյալի մրցակցություն։ Սա շատ կարևոր բան է։ Ես առնում եմ, օրինակ, շատ կարևոր են այն կարգավորումները, որոնք որ կան վարչական ռեսուրսի հետ կապված, որոնք որ կան հիմնադրամների քարոզարշավի եւ բարեգործության համատեղման, այդ բարեգործության անվանտակ ընտրակաշարքի դրա հետ կապված շատ կարգավորումների մասով, չնայած մի մասը 18 թվական քրեական օրենս գրքով տվեցինք, բայց ընտրական օրենս գրքի մասը բավականին թերի էր կարգավորած եւ հիմա այդ հարցները լուծվում, բավականին լուրջ էական փոփոխություններ են կապված նախընտրական քարոզարշավի հետ, անվճար եթերաժամանակ, մրցակցության հավասար պայմաններ, մի շարք նոր դաշտերում, մի շարք նոր ուրեմն հարթակներում կամ տիրույթներում, որտեղ որ մինչ այս մրցակցությունը անարխիկ հիմքով էր, հա, այսինքն չէր ապահովվում հավասար պայմանները կուսակցությունների միջև եւ բնականաբար առավելություններ ունենում են կուսակցությունը, որը որ ավելի շատ ռեսուրս ունի, վարչական, օլիգարխիկ, չգիտեմ, քրեական, բնականաբար առաջնահերթ նաեւ նյութական ռեսուրս։ Եվ ստեղ մենք բերելով ավելի հավասար մրցակցային դաշտ հնարավորություն սահմանափակում ենք այդ ռեսուրսների կիրառումը նրանց կողմից, ովքեր որ այդ ռեսուրսները ունեն։ Այս առումով իրականում շատ կարևոր բան արձանագրեց նաև Վարդինեն նրա մասով, թե ինչպես է օլիգարխիկ ռեսուրսը օգտագործվում, որպեսզի կուսակցությունները ձայն հավաքեն, որպեսզի կուսակցությունները շատ ձայն հավաքեն, եւ այս առումով սրա ամենալավ դրսեւորումը 17 թվականի ընտրություններն էր, երբ որ հանրապետական կուսակցությունը հավաքեց ռեկորդային տոկոսով ձայներ, այնքան ինչքան որևիցե կուսակցություն երբեք չէր հավաքել։ Հայաստանում նախքան այդ համամասնական դրակարգով որևիցե կուսակցություն 40%-ից ավելի ձայն չէր հավաքել։ 17 թվականին շնորհիվ ռեյտինգային ընտրակարգի, որում մեծ էականությունը տարբերություն չկա, ռեյտինգային տարածքայիններ, համապետականներ, հանրապետական կուսակցությունը հավաքեց համարը 50%, 49.5%։ Եվ 18 թվականի հեղափոխությունը բոլորիս ապացուցեց, որ դա ընդհանրապես fake rating է, տենց հեղինակություն հանրապետական կուսակցությունը չուներ։ Եվ միաժամանակ նաև 17 թվականի ընտրությունները տեղամասերում կեղծված չէին։ Այդ տեղամասերում մարդիկ գնացել ու քվեարկել են՝ ի տարբերություն նախ, այսինքն նախկինում կեղծելով իշխանական կուսակցությունը երբեք 40%-ը չէր կարողանում անցնել, տեղամասերում կեղծելով։ Այս անգամ տեղամասերում անցկացնելով մաքուր ընտրություններ, հանրապետական կուսակցությունը կարողացավ հավաքի 49%, եւ դա շնորհիվ ռեյտինգային ընտրակարգի։ Եվ շատ բան չէր փոխվի, եթե դա լիներ համապետական ռեյտինգ եւ ոչ թե տարածքային ռեյտինգ, արդյունքը համարյա նույնն էր լինելու։ Այսինքն իրականությունից կտրված պատկեր, որտեղ հանրապետական կուսակցությունը, որը ուներ օլիգարխիկ ռեսուրս, որը ուներ ինչ որ
տարբեր պատճառներով, բայց ոչ քաղաքական հեղինակություններ եւ այդ հեղինակությունների ներկայացած ռեսուրս էին ներկայացնում, այդ ռեսուրսի շնորհիվ հանրապետական կուսակցությունը ստացավ շատ-շատ ավելի ձայն, քան իր հեղինակություններ իրականում հասարակությունում, մեղմ ասած, այդ ես հիմա շատ մեղմ ասած ասեցի։ Հիմա եւ այս առումով ակնհայտ է, որ ռեյտինգային ընտրակարգը պետք է դուրս գա։ Եվ սա նաև ասում է ժողովուրդը վերջին, ուրեմն, երեք հրապարակված ԱՅՌ-ի հարցումների արդյունքներով, եթե տեսնեք, քաղաքացիներն իրենք են մեծամասամբ ասում, որ այո, այս ընտրակարգը պետք է փոխվի, այո, ռեյտինգայինը պետք է դուրս գա, ոչ մարդ տեղամասում չպետք է կատարի ռեյտինգային քվեարկություն, որևիցե ռեյտինգային, տարածքային, ոչ տարածքային, պարզապես պետք է գնա եւ քվեարկի քաղաքական ուժի կողմ։ Եվ մենք ի վերջո համամասնական ընտրակարգով խորհրդարանական հանրապետության մոդելն ենք ուզում զարգացնել։ Եվ ստեղ շատ կարևոր է կուսակցությունների քաղաքական պատասխանատվությունը։ Շատ կարևոր է, որ ընտրողները միարժեք հասկանան, որ մրցակցություն է քաղաքական թիմերի, կուսակցությունների միջև, որպեսզի եթե չլինի քաղաքական կուսակցությունների քաղաքական պատասխանատվության ինստիտուտը, համամասնական ընտրակարգով ուրեմն խորհրդարանական հանրապետության ապագայի մասին մոռացեք, ուրեմն պիտի փոխենք կամ կառավարման մոդելը, կամ ազգային ժողովի ընտրության կարգը անցնենք, օրինակ, չգիտեմ, մեծամասնականի, ոնց որ, չգիտեմ, Մեծ Բրիտանիայում, օրինակ, հա, կամ չգիտեմ, Ամերիկայում։ Եթե մենք պահում ենք համամասնական մոդելը, բոլորի համար, բոլոր ընտրողների համար պետք է հասկանալի լինի, որ սա կուսակցությունների մրցապայքար է, եւ կուսակցությունները չփորձեն դա դարձնեն անձանց մրցապայքար։ Լուսավոր Հայաստանի առաջարկը կես հոպե խնդրում եմ, այնպես ինչպես գործող մոդելն է, լուսավորի առաջարկը եւս ըստ էության իրենց ներկայացնում է անձանց մրցակցությունը խթանող մոդել եւ ոչ կուսակցություններ եւ մարդկանց ընկալումներում մրցակցելու են անձին եւ ոչ թե կուսակցությունները։ Ես հասկանում եմ, լուսավոր Հայաստանի մոտեցումը նաեւ միգուցե պայմանավորված է ինչ որ այլ բաներ, բայց սա մենք նորից եմ ասում, այս մոդելը համամասնական տրակարգով ձևավորող խորհրդարանական հանրապետության մոդելը զարգացնելու միակ տարբերակը, հաշվի առնելով նաև հանրային ընկալումների նիրողությունները, որոնք որ կան, սա է սովորական փակ ցուցակներ։ Եվ մի բան էլ, պարոն Սիմոնյան, դուք ասցիք Եվրոմիությամբ հաստատեղ նույնիսկ դատարանի որոշումներ, ինչի մասն է խոսքը, այսքան տարի է այս գործընթացում եմ, այսքան տարի է այս գործընթացում եմ, 16 թվականի այս օրերից սկսած ուսումնասիրում եմ այն, թե ընտրություն, ընտրական օրենսգիրքը ընտրություններից ինչքան ժամանակ շուտ արժի փոխել, ինչքան ժամանակ շուտ չարժի փոխել, առաջին անգամ եմ լսում Եվրոմիության փաստաթղթերի եւ դատարանների որոշումների մասին, կես տարվա հետ կապված, կես տարվա մի տարվա հետ կապված, միգուցե դուք շփոթում եք, միգուցե խոսքը Պետքի հանձնաժողովի ռեկոմենդացիաների մասին է, բայց ես առումով ես օրինակ ձեզ կառաջարկեմ նաև 18 թվականի հոկտեմբերին Պետքի հանձնաժողովի նախագահ Բուկիկյոյի առած հայտարարությունը կապված Հայաստանում արտահերտ ընտրությունների եւ դրանցից մի ամիս առաջ օրենսգիրքը փոխելու պլանների հետ, եւ այնտեղ դուք եւս կտեսնեք, որ սա ողջունվում է։ Բացի Վենետիկի հանձնաժողովից ուրիշ որ մարմնիկ վրա, Վենետիկի հանձնաժողովը, ես ձեզ ասեմ, դա իմանաք էլի, Եվրամիության մարմին չի, այն որ Վենետիկը գտնվում է Իտալիայում, որը գտնվում է Եվրոմիությունում, դեռ չի նշանակում, որ Վենետիկի հանձնաժողովը Եվրոմիության մարմին է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հավանաբար ես եմ դեպքնա, որ պետք է ընդդիմության ներկայացուցչին խոսքը տամ արձագանքելու համար, որովհետև հիմնական առարկությունները դուք ներկայացրեցիք և ձեզ նաև պատասխանեցին ընտրակարգի հետ կապված, պարոն Սիմոնյան, ինչ եք հստակ դուք առաջարկում, որ լինի բաց ցուցակ, հա, մեկ համամասնական և բաց ցուցակ ամբողջությամբ, և դա ընտրակարգի նաև փոփոխությունը կամ այդ տարբերակով պահելը ոնց կարող ենք